Կիրակնօրյալ լուրերի տաղավարում այժմ հյուրընկալել ենք հាតុքան զնարություններով դեսպան Էդմոն Մարուկյանին։ Բար երկու պարոն Մարուկյան, շնորհակալ եմ որ եկաք։ Երեք հայտնի դարձավ, որ ճանապարհի արքելափակման ապօրինի անցագետ տեղադրել են զուգահեռ Ադրբեջանի հիմալ 68-այա քաղաքացուի առավանգել, որը լուրջ առողջական խնդիրներ ունի եւ ցեղասպանություն, էթնիկ զտումների մեղադրանքները առաջադրել։ Սա մի երկրի քաղաքացիություն է, որը վերաինտեգրում էր առաջարկում լեռնային Արարագի բնակչությանը, այսինքն արդյ ունի միջազգային համդրության համար, որ վերաինտեգրում ասվածի ասված տակ պարզապես էթնիկ զտումներն են լինելու։ Գիտեք, մենք արդեն մեր հայտարությամբ ա, արձանագրել ենք, որ ըստ էության Ադրբեջանը իր قومի ձևավորած կեղծ խոսույթները, այդ նարատիվները հա հերթով քանդելով գնում է առաջ։ Ինչը անում։ Իսկ ինքն ասում է, մենք պատրաստ ենք ծեսհիթ խաղաղ համակեցության, դուք մեր քաղաքացիներն եք եւ այլն եւ այլն, ուրից հետո տեղ ունենում դիվերսիոն ակտ, սպանություններ, մարտքած արևանգում։ Հիմա ի՞նչ էին առաջարկում։ Առաջարկում էին աղդամի ճանապարը օկտագորցել։ Աղդամի ճանապարը օկտագորցելու առաջարկից հետո Լաչինի, Միչանսկի փակ եղած ապորինի անցակետում մարտ են արևանգում, հետո ասում են ձերփակալել են, ըndորում կարմիր խաչի հումանիտար մարդասիրական կոնվոյից են հանվում, որը գնում է բուժվելու, եւ դրանից հետո ինչ ուղերց են տալու, այսինքն ասելու են կարող է գալ աղդամից ինչ-որ անցնել գնալ կամ աղդամից բան վերցնել աղդամի ճանապարհից, այսինքն աղिակ, Աղ: տեսեք, եթե Կարմիր խաչի ներկայությամբ, Ռուսաստանի դայսյան խաղապահների ներկայությամբ, Լաչինի միջանցքից մարդ են ձերփակվում ընդ նա չes բոլոր ձևավորված բաները որ մենք պատրաստենք համագործակցել մենք պատրաստենք ինտեգրել չի դեմի չանել բան ամբողջությամբ պլյուսվում է եւ ես իմաստով ասում եք միջազգային հարություն արձանագրում է թե ոչ ես կարծում եմ արձանագրումն արձանագրում է մենք աշխատանք տանում ենք որ դա ավելի արձանագրվի դայլենք անում բնականաբար տատական համապատասխան նախաձեռնություններ կլինեն բայց ça նշանակում է որ նաեւ բոլոր նրանք բոլոր այն ինստիտուտները որոնք աճեն փակում էս process-ի նկատմամբ նրանք դառնում են ադրբեջանի հետ այս հանցագործությունների փայատերը, էթնիկ զտման փայատերը, այն ցեղասպանական վտանգի փայատերը, որը որը որ ըստեյցյան որ, որ շատ-շատ մոտ է իրագործվելուն, հա, այսինքն տեսեք, մենք ունենք հումանիտար ճգնաժամ։ Մարդկանց ալյուր, ձետ, շաքարավազ փորձում ենք անսկասեն, ասում են, սա սադրանք է, սա չգիտեմ ինչ, այսինքն գիտեք, հիմա համանային ավիճակ է սիմաստով, որովհետև պետքա ինչ-որ այս քրքերը թույլացնող լուծում լինի։ այդ լուծումը կարող է լինել օրինակ ներքայացուցիչների եւ ադրբեջանի ներկայացուցիչների բանակցությունները։ Եվ դրա որ շուտջենք աշխատում, մեկ էլ երեք տեղ ունեցավ այդ զերպակալությունը կամ արևանգումը։ Հիմա ես հարց եմ տալիս։ Սա վստահության վիճակը կողմերի մոտ, կոնկրետ ներքայացուցիչ իմաստով, բարձրացնումա որ նրանք գնան բանակցությունների, որ բանակցող մարդկանց կանանավորեն, որ բանակցող մարդկանց արևանգեն եդրасում այն եկեք բանկացումների։ Բայց դեռ քարտիկով Ադրբեջանը արդեն չհաղորդվա՞ծ է, որ այդ բանկացումները տեղի է Չէ, բայց առաջարկներ կա, ինչ, չէ՞, որ եկեք բանկացենք, եկեք Բաքու խոսենք, եկեք ստեր խոսենք, եկեք այնտեղ խոսենք, եւ մենք եւ միջազգային հարությունը մենք ասում ենք, որ վերջապես տեղի ունենա Ստեփանակերտ-Բաքու կնարկումներ, բանկացումներ, իրաւունքների ապահովության երաշխիքների մասին։ Հիմա էս քայլերով ամեն օր Բոլոր այդ ձևավորված, կառուցված, երկար ժամանակ բյուրեղացված միջազգային հարաբերությունները բռուզում են։ Պարմարքեն, ըստ էության դուք այն եք ասում, ինչ ներնան Ղարաբաղի իշխանությունը տևական ժամանակ է ասում։ ասում են, ինչպես գնանք բանակցանք մարդկանց հետ, պետության հետ, որը շրջափակել է եւ միակ նպատակը էթնիկ զտումներն է դա չի հաղթելում ամեն հարաբերության մեջ ասում են։ Հիմա այս կոնտեքստում լեգիտիմ չէ Լեռնային Ղարաբաղի իշխանության այդ մտահոգությունը եւ լեգիտիմ չէ հայաստանի իշխանությունից դժգոհությունը որ դուք անընդհատ մի խոսեք այդ երկխոսության մասին որովհետեւ մեծ հաշվով մենք չենք դեր տապալողը այլ ադրբեջանը իր քայլերով ես հենց Ձեր եթերում եւ նաեւ այլ հարթակներում հիմնավորում եմ որ ադրբեջանն է տապալում վստահության կառուցման քայլերը ավելին ասեմ բաքու գնալու մտահոգությունը որ բա որ գնան ու հետ չգան դա հայաստանից հայաստանի վարչապետից է դուրս եկել որ այդ որ առաջարկում եք հստա է գոր գնան ու հետ կվերադառնան եւ հենց այստեղ է կարեւոր որ միջազգային մեխանիզմի Շրջանակներուն պետքա դա տեյ ունենան։ Խոսքը չի գնում, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուիչները ձերքերները ཐապտալով գնան ինչ-որտեղ խոսելու։ Այսինքն միջազգային անվտանգության անվտանգության երաշխիքա պետք է։ Շատ լավ։ Հիմա միջազգային միջազգային կառույցները, այթվում Մակարթար դատության միջազգային դատարանը, Մարդու իրավունքների Եվրոպական դատանը դուք գիտեք, որ Ադրբեջանի դեմ որոշումներ են կայացրել, եւ այդ որոշումները առոչինչ են։ Հիմա այս կոնտեքստում, որ Ադրբեջանը ոչ միջազգային պարտավորություն չի կ այդ միջასտային որոշներ արոչիշ են որոշումները ունեն բարձր իրավաբանական ուժ եւ այդ ուղությամբ աշխատանք է տալու։ Բաղը միսօրը եթե մենք կար, երբ որ մենք կհայտնվենք նոր դիմումով, հա, նոր պահանջով Մակյանո տանգության խորհրդում այդ որոշումները օկտագորցվելու են։ Ադրբեջանը տասնյակ տարիներ նման որոշումներ է հավաքել, հետո է պատերազմը սկսել եւ այդ սոյուսը պատրաստած է եկել։ Բայց ես հետ կամ Ձեր հարցին ասում եք, լեռնային Ղարաբաղի շանսները, ասեն բայց մենք մտահոգություն ունենք որ էթնիկ զտման են գնում, ինչպես ցանկացած բռնի գործողությունը կանխելու համար պետք է մենք պրոակտիվ նախաձեռնությամբ հանդես գանք։ Երբ որ դու պրոակտիվ նախաձեռնությամբ հանդես ես գալիս եւ այդ փակուղից ելքես ցույց տալիս, դու կարողանում ես դրանով նվազեցնել էսկալացիայի հնարավորությունը։ Հիմա պատկերացնենք Լեռնային Ղարաբաղի իշխանությունները երեք չարաչորը հայտարարտին էին, որ մենք ունենք մեր առաջնորդակցությունների փաթեթը եւ պատրաստ ենք բանակցությունների բաց ойնակ ես ճանապարի փակելը 안 հասկանալի է ինչի էկ օրինակ միջիած կփակել եւ ինչի չկա հաղորդակցություն ինչի սնուն չկա այսինքն դուք մտածում եք ասում են ճանապարը բաց է 25 30 հոգի օրականացում է ավանդականը դա ճանապարը բացելու նարատիվը բլյուզվել անի մի քիչ կոնկրետ հիմա հումանիտար օգնությունը կանգնած այնտեղ եւ մուտք չկա այսինքն այս իմաստով գիտեք այ այ մտահոգությունը կա որ բայց իրանք այդ ամեն ինչը պլանավորում են անեն ինչպես իրանք այդ խոսենք բայց պետքա խոսենք որ իրենք չկանան այդ կերս լեգիտիմությունը ձեռորոել, որտեղ չեն խոսում, բայց այնտեղ հանցագործություն, հանցագործներ են, հաինչենի ասում է, ցիอาսպանության, չգիտեմ ինչ։ Այդ բոլոր հուդվածները, որ իրենք նշում են, այդ բոլոր հուդվածներով կարող են Ադրբեջանի ռազմական անշարունչությանը դատվեն։ Նույն 16 թվականի ապելյան դատարանի ժամանակվա գլխատումներով Եվրոպական դատարանում, եթե չեմ սխալվում, 5 գործ ունենք, կոմունիկացիաները ավարտված եւ վճռի ենք սպասում ը զեր տարած ամուսիների սپانսան ականջները կտրելու այսինքն այս կեն, բոլոր գործերով ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունը կարող է հետապնդվել այդ նույն հոդվածներով Պարմ հարություն վերադառնալով Ստեփանակերտ-Բաքու երկխոսությանը որի կոնտեքստում Հայաստանը խոսում է միջազգային երաշխավորների մասին հիմա մենք որևէ պետության պետությունների կողմից ունենք նման ազդակներ որոնք պատրաստ են այդ երաշխավորությունը ստանցնել Որպես երաշխավորություն ստանձնել Լեռնային Ղարաբաղի համար, ալ խոսքը գնում է նա մասին, որ պետք է լինի միջազգային մեխանիզմ, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները եւ Ադրբեջանի ներկայացուցիչները իրար հետ բանակցեք։ Միացյալ աստանի միջազգային նահանգները, Եվրոմիության օբայք։ Այս պահին, այս պահին մենք ունենք գիտենք ակտիվ դերակատարներ։ Դա Ռուսաստանի Դաշնությունն է, Ֆրանսիանն է, Միացյալ նահանգներն է, Եվրոպական Միությունը։ Այդ բոլոր կողմերից էլ կարող է ձևավորվել միջազգային այդ մեխանիզմի ինչի մասին մենք խոսում ենք։ Բայց Ադրբեջանը եթե ողական աշխատանքեր տանու, որ այդ մեխանիզմը չլինի, որ ես Իմ քաակասիի հետ խոսեմ, ես գիտեմ ինչ կանեմ, բայց դրա մասը ես ասում որ հիմա Ադրբեջանի այդ անկամա չեմ ուզում ասեմ այդ լեգիտիմա, այդ քերծ քերծ նարատիվներ էին, որոնք ամեն օր բլուզվում են, ամեն օր բլուզվում են։ Ճանապարհը բաց են նարատիվի բլուզված է։ Աղդամի ճանապարհը կարող է գօտագործել բլուզված է։ Աղդամի ճանապարհի վերաբերյալ Բրյուսելուն պայմանավորճանա ելել բրուզված է։ Դուք դուք ասում եք սուտ է, այո, սուտ է եւ դա բացահայտված է, Շարմիշելը պարզապես խոսել էր, որ նաեւ այդ Աղդամով մտակարումների տարբերակներ հնարավոր համարում։ ա, Բայց կարծում եմ, որ ովևէ մեկի համար գախնիկ չէ, որ ա, Աղդամի ճանապարհի շահարկումը բարձրապես Լաչինի միջանցքը չբացելու, այսպես արթարացումը Ադրբեջանի կողմից։ Այդ դեպքում ինչու է Եվրամիությունն էս Ադրբեջանի քարոշական թելը թելում եւ խոսում այդ Աղդամի միջանցքի կամ մտակարումների մասին։ Դրա համար եմ հաշակնարում, որ Եվրոմիության բարձր հանձնակատարի շուրթերով հերկվեց այդ սուտը եւ հիմա Ա, հայտնվեցին փակուղային վիճակում այսինքն ադամի ճանապարհի ձևավորված կառուցվածքը դրանից մոտեցումը նայ վ + 6 3-ով զերփակառությամբ այսինքն եթե միջազգային կազմակերպության ներկայությամբ դուք դա ձեզ թույլ եք տալիս ապա դա ասում եք ադամի ճանապարհ եթե նման ճանապարհ լիներ mm -hmm. դուք ինչեր եք անելու Պար մարկան ավտանգաց մակի անվտանգության խորհրդի մելու հնարավորությունից խոսացիկ հիշում եկ որ հայաստանը մակ անվտանգության խորհրդի նիստի եւս գումարել է նախ Անցալում այս դեպքում ի՞նչ ակնկալիքներ ունենք նախորդից ի՞նչ փոխվեց ես, ես կարծում եմ, ես կարծում եմ պետք է նախ մենք երբեք չենք դիմել ռեզոլյուցիա ստանալու համար, այսինքն բանազեվի համար։ Եկել է քննարկում, հա, երկու անգամ, եւ ես իմաստով շատ կարեւոր է որ մենք շատ համառ մասն աշխատանք տանենք։ Ի՞նչ կարելի գնալ ՄԱԿ-ի անդաղության խորհուրդ գոնե ճունենալով ինչ որ տոկոսային հարաբերակցություն, որ մենք կարողանանք ունենալ բանազեվ ուղղված Միջանցկի բացման ու ուղված միջազգային երաշխիքներին Այսինքն ինչ որ ցայլ, ինչ որ անգամ փոքր ցայլ, փոքր քնթից լույսող։ Եթե դա չի լինել, ի՞նչ անգամ գնում ենք բանաձև ունենալու։ Ես դրա մասին եմ ասում, պետք է աշխատանք տանել, գնալ բանաձև ունենալու։ Եթե մենք վստահ չենինք, որ դա կարող է տեղի ունենալ, ճարժե շտապել եւ այդ ցայլերը կատարել։ Բնականաբար, այս ընթացքում տալում է ողնամասան աշխատանք։ Թե Մակի անտանցիա խորթի անդամ, մշտական անդամ երկնեիդ, թե նայev սովորական անդամ երկրների հետ։ Այսինքն հենց այդ երկառատեվ աշխատանքը ես տեսնում եմ, որ մեր համամունն շատ կա թեզ, որ, այդ թեզը, որ այ պետք է անպայման վաղը դիմեք, բան չի դեմ իինչ։ Ինչի կարելի անպատրաստ ինչ որ բաներ անել, հա, պետք է հասունացնել այդ ամեն ինչը։ Եվ ես իմաստով նաև Ադրբեջանն էս քայլերով հասունացնում այդ ամեն ինչը, ես եզոս ասում։ Պարո Մարկյան, հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի նախագահի հրաժարականի մասին լուրը այս ճգնաժամային իրավիճակում նստացույց է եւ քաղաքական բնույթի հայտարարությունները հայաստանի նկատմամբ քննադատությունը ձեր գնահատման պայжаմ ներքաղաքական իրավիճակը ինչպեսն է Լեռնային Ղարաբաղում։ Գիտեք, շատ խոջապայն է, ես կարծում եմ, ես կարծում եմ, որ պետք է այնտեղ հստակ պատասխանատվության հարց բարձրացվի եւ իշխանությունը, իշխանության ներկայացիները պետք է հստակ պատասխանատվություն ստանձնեն եթե փրոցեսներ նախաձեռնեն, խոսքը գնում է ադրբեջանին ուղղակի առաջարկելու, mm -hmm. բանակցություններ սկսելու մասին, որովհետև եթե չէ, եթե դա տեղի չունենում, փակուղային եւ համանային իրավիճակը գնալով սրվելու է։ mm -hmm. Իսկ եթե դու պրոակտիվ քայլեր ես անում եւ միջազգային հարցում են տեսնում, որ դու պատրաստ ես խոսակցության, դու պատրաստ ես առաջարկներ, դու փակուղային չես միչես մտածում որ ան անելանելի է։ Միչես մտածում որ լավ բոլորըս պետք է հացադու լանեն կամ գնանք բոլորըս կախվենք։ Դու անդադար լուծումներ ես առաջարկում։ Այդտեղ կա հույս ճանապարհ եւ Հայաստանի Հանրապետությունն էլ այդ իմաստով իր աջակցությունը ցուցաբերում է որ այդ խոսակցություն տեղ ունենա։ Բայց եթե բոլորը զзерկերներից цаրազ նստենք, մեկըս հացադուլ անենք, մեկըս նստադուլ անենք, այն հյուսած չի դեմ։ Ցույց ենք անենք, այն մեկը ներքահաղական ֆարդավանքների մեջ ընկնի կամ բոլորը հրաժարական տանան, դա այդ քաոսը։ Ադրբեջանի հնարավորությունը 탈ու նոր գործողությունները ձեռնարկելու։ Ձե շատ ակնհայտ է է բար մարկյան ձեր քերը ցալած չնստելու մասին հունիսի 15-ից Ադրբեջանն ադ, է Տապորինի անցակետի տեղադրման փլյակատը շրջափակման ընդարկել Լեռնային Ղարաբաղը։ Ինչու որոշվեց 1 ամսից ավելի սպասել նոր հումանիտար օգնություն փորձելու ուղարկել։ Այդպես չէ, դուք գիտեք որ Գորիսի, եթե եյ, չգիտեք ասեմ, Գորիսի պահեստներում շուրջ 500 տոննա հումանիտար բեռ կա, բայց նախկինում տեսեք մենք բոլոր փորձերը, որոնք որ տապալվել են, հա, ամեն 5 շաբթյոր կարվարության նիստի ժամանակ վարչապետը հայտարարում է դրա մասին, որ լաչի իմ շանսքը լոկադայի ընդրակված իրավիճակը սրվում է, այսինքն այդ փորձերը անդադար եղել են։ Միայն այս անգամ մենք ավելացել ենք միջազգային տեսանելիությունը, որը Ադրբեջանի սուտը նաև քանդվի էս իմաստով, հա, որտեվ կա միր կանգնային ասեն, բայց ո՞վ է ինչ բերել, որ չենք ཐողել։ Օրինակ Շնահյուս եմ, որ դասում եմ։ Իբր բազմատիվ բեռները դեռ են գնացել եւ հանգրվանել են Գորիսի պահեսներում։ Այսօր արդեն 5-րդ օրն է, որ բեռնատարները կանգնած են Կորնիձորում։ Հիմա մեր հաջորդ քայլը ո՞ն է, լինելու՞ն ինչքան են մնալու այդ հակ կանգնած, ինչ ինչ պլան ունենք մենք։ Այս պայծրությամբ ես կարող եմ ասել, որ բեռնատարները սпасում են, որ հումանիտար բեռները փոխանցվեն Ռուսաստանի Դաշնության ղաղապա Սորախմբին, որ նրանքեր իրենց հերթին փոխանցեն Լեռնային Ղարաբաղին քայներ մենք ճունենք այս իմաստով պատասխան եւ ինֆորմացիայի փոխանակումները շարունակվում են ես կարծում եմ որ պետք է սпасել այսինքն Ա, այլ entrank որն է ի՞նչ անենք հետեհաբար պետք է սпасել եւ ամեն ինչ անել որ այդ բեռները հասնեն դեպի Բարոյական մոսկովյան բանակցություններին անդրադառնան կարգորս նախարարների դուք համաձայնեց լեռնային Ղարաբաղի այն ձևակերպման հետ, որ Լավրովի հայտարարությունը բալանսավորված չէր։ Ինչ ինչպես տացվեց, որ քննարկումների ժամանակ հարցը չի արձակցվել նոման բովանդակություն չի ստեղծվել, բայց Լավրովը հավասարության նշան է դնում Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքների եւ անվտանգության եւ Հայաստանում ապրած ադրբեջանցիների իրավունքների ուղիով։ Եկ Լավրովը չի կարող այդ հավասարության նշանը դնել, որովհետեւ իրալը դեռ ամբպես կապ չունեցող բ Այդ հայտարարության մեջ ներառված է հստակ ադրբեջանական նարատիվ։ Ես կարծում եմ, որ դա Լավրովի, Բայրամով երկու հանդիպման ժամանակ Բայրամովի կողմից բարձրացված թեզեր են, որը ներառվել են Լավրովի հայտարարության մեջ, որը հերքվել է, թե իմ կողմից, թե Արտակին գործերի նախարարը հետագայում հարցազրույցում թվեց։ Եվ ես իմաստով կարծում եմ սպարիշ պատասխանվել է, բայց նպատակը, ես ասեմ, նպատակը հետևելնա Լեռնային Ղարաբաղի բացառիկությունը լղոզել, տարալուծել եւ վերացնել։ Իزدանդի չա նշանակ։ Մենք նոյեմբերի 9-ին փաստաթուղթ ունենք, որտեղ 4 անգամ արձանագրված է, որ Կալերնային Ղարաբաղ։ 7-րդ կետում արձանագրված է, որ ներքին տեղահանված անձիկ փախստականները անձի պետքა վերադառնան Լեռնային Ղարաբաղի տարածք՝ տարածք։ Այդտեղ ճстоղագրելա Իլհամ Ալիևը, Վլադիմիր Պուտինը եւ Հայաստանի վարչապետը։ Այսինքն, ես են ուզում իրենք տարալուսեն։ Միակիրավական պարտավորությունը, որ կապ հաստակաների հետ կապված, դա Ադրբեջանի պարտավորությունն է, որը ստանձնել է նոյեմբերին, որ պետք է հաստականները մեկին թավան հանված անձին գREADARN-ն Լեռնային Ղարաբաղի տարածք։ Ինչ վերաբերում է ժամանակին 80-ականների, ի՞նչ 90-ականների սկզբնային Հայաստանում ապրող ադրբեջանցիների թեզին, ապա այդ թեզը ընդհանրապես հիմա Լեռնային Ղարաբաղի դիվանացիան մեջ չի կարող դրվել, որտեվ նույն դรามաբանության մեջ գտնվում են 100 հազարավոր փաստականներ Ադրբեջանի զազապուրս սپانություններից իրենց տները վառելուով եսիմ ինչա անելով մարդկանց դուս են արած այդ այդ ու ջարդով, հա փաստականների 100 հազարանից խում, որոնք արդեն սերուններ են տվել էստեղ, հա, եւ եթե հարց գնա դրա մասին, ապա ինչա, այդ մարդիկ հայտարարություններ են անում, այդ մարդկոց ուեն վերադառնան Բաքու, Իրանց տներ, Սումգայիտ Իրանց տներ, յուր ամայիկներ, յուր գյուղեր, եւ Ադրբեջանը դա չի կարող ապահովել։ Այսինքն Բարձացված այդ նարատիվը Հայաստանում բնակվող ադրբեջանցիների համայնքը ադրբեջանում ժամանակին բնակված հայերին, բայց որևէ կերպ կապ չունի Լեռնային Ղարաբաղի։ Եթե օդեւ Լեռնային Ղարաբաղը բացարիք է, այնտեղ խոսքը գնում է տարածքի մասին, տարածքի վրա, տարածքի հետ կապված դարերով ապրող մարդկանց մասին, որը որևէ ձևի չի կարող արդյունքվել եւ տարալուծվել ազգային փոքրամասնությունների ինչ որ ընդհանուր թեզի մեջ դա չէ պետք է մենք քույլ տանք եւ դա շատ կարեւոր ուղեցույց է որ լեռնային Ղարաբաղի ներողչները օկտագորցեն նույն ռուսաստանի դաշնության հետ հարաբերվելis թե ռուսաստանի դաշնության հետ պարտավորություն իստասնաց համարության Բա արդեն բաց էի բաց խոսվում է խաղապահների հեռանալու մասին 2025 թվականին ռուսաստանն ասում է erdogan-ը հայտարարության կողմ չէ նա չի կարող նման ձևակերպումներ եւ ցանկություններ ունենալ բայց ակնհայտ է որ erdogan-ի հայտարարությունը նշանակում է նաեւ բաքվի համաձայնությունը մենք ունենք գործողությունների պլան ակնկալիք առաջկա զարգացումներին 1.5 տարի է մնացել 2025 թվականին դուք եք պետք է ամեն ինչ անել որ խաղապահ ուժեր այնտեղ մնան լինեն միջազգային մանդատովը կարծեմ թե ինչ թե ինչ կոնտինգենտ կարող է դալինել ես չեմ էլ կարող վերջնականապես ասել որ ռուսաստանին դա չի խախապաները կգնան 25 տվին կարող են նան ոչ էլ 25 տիվը կա 25 տվից հետո էլ չգնան որևէ մեկը չի կարող նման վելուցություններ անել որ այդ պահանջը բարձրացվելու է ապա են բարձրացվում է տարբեր հartakներում տարբեր շուրթերով դա ակնհայտ է բայց ինչպիսի աշխարհ կունենանք ինչպիսի իրավիճակ կունենանք ռուսաստան ու ուկրաինա պատերազմի համատեքստում ինչպիսի միջազգային հարաբերություններ կունենանք որևէ մեկը չի կարող ասել թե մի տարի հետո ինչ կլինի։ Բնականաբար մեր ջանկերը պետք է միտված լինեն եւ միտված են, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չմնա առանց որևէ միջազգային երաշխիքի։ Այսինքն խոսքը գնում է խաղապազ զորախմբի։ Այնուամենայնիվ շատ ակնհայտ է որ ընդդեղ ուղակի հայկական բնակցություն չի կարող լինել դրա արդյունքում։ Ուտեմ մենք տեսնում ենք թե ինչ է կատարվում, Եվ այն տենդենսը, որ մենք հիմա ունենք, հա, այս ձերփակալության հետ, սա հաստատ սիգնալ է նաև միューズ հազարավոր մարդկանց, որ դուք նույնպես կարող եք հետ, հետ չլինի, այդ այդ ձեով ձերփակալվել։ Իսկ եթե միջամտություն չլինի, իրավիճակը գնում է դեպի բացական զարգացում։ ես դրա մասին եմ ասում, որ պետք է լեռնային Ղարաբաղում մեծ եղբայրները որոշում կայացնեն եւ նախագահը, չգիտեմ, ազգային ժողովի ղեկավարը արտաքին գործերի նախարարությունը պետք է պրոակտիվ նախաձեռնողական քայլեր կատարի հրաապարական ընդ որում որ միջազգային հարաբերությունը արժանագրիվող այս տեսի պատրաստտախոսակցության այնտեղ է դեստրուկտիվ մոտեցումը որտեղ ոչ մի չէ հիմա իրանք էնպես ընտանում են որտեղ պատրաստ են խոսան բաքուին հravirում չեն գալիս բան բայց այդ նարատիվն էլ հիմա փլուծված այդ բաքուը ավիրել չգала այս կալանավորման նույնպես փլուծված Փաշապետնած զուգահեռներ տարավ Սարայեվոյի աշխարհման հետ, գիտեք 90-ականներին 4 տարի տևած աշխարհման սերբական բանակի կողմից, եւ ինչ արվեց այստեղ, լուսում ինչպես տրվեց, պարզապես ՆԱՏՕն հայտարարություն արեց, որ պատրաստվում է օգնել բոսնիացիներին, եւ միայն այդ հայտարարությունը կարծես բավարար եղավ։ Ձեր կարծիքով այս մեր զուգահեռները ընկալել են միջազգային համընդհանրության համար։ Նույն սցենարը կարող են նաեւ Ղարաբաղում լինել։ Աստծոս միarasեմ, մենք գանք այդ մակարդակի աշխարհման, որ ընդտեղ ընդեղ աշարել են Սարայեվոն եւ Ռմբակ Ել, դա տևել է երկար տարիներ եւ հազարավոր մարդիկ են զոհվել միայն այդ ընթացքում պետք է ամեն ինչ անել որ այդ համեմատությունը մենք չհասնենք հա սինյալ է միջազգային հարության որ մենք ունենք միջազգային նմանատիպ փորձ Հայտը այդ անողներին միջազգային քրական օդատարանը դատեց, բան այդ դรามատարները միջազգային քրական հանցագործներ հర్చակվեցին մարդկության դեմ կատարած հանցագործությունների համար եւ այլն եւ այլն, բայց չպետք է թույլ տալ բանը հաստի դրան, հետո քննարկենք, թե ով է միջազգային քրական հանցագործություն կատարել։ Մենք հիմա ամբողջ աշխարհի աչքի առաջ ցույց ենք տալիս, որ այս վտանգները կան, իսկ ամեն օր խոսում ենք այդ 5 զդման մասին, ցիասպանության վտանգի մասին, այս վտանգները կան որ մարդիկ այս կոնտեքստում հայ-ադրբեջանական բանակցություններից խոսենք, որտեղից այն լավատեսությունը, որ այդտեղ առաջընթաց կա, որովհետեւ Լաչինը փակեր փակել մնում է, ադրբեջանական ձորքերը Հայաստանի ինքնիշան տարածքում են եւ չեն հեռանում, գործնականում գետնի վրա ի՞նչ փոփոխություն կա։ Ես չգիտեմ դա ու լավատեսությունն է, Հայաստանը հակառակն է որ առաջընթաց կա։ Չէ, ինչ որ պահի ինչ որ հոդվածներ ձևակերպվել են, բայց մենք չենք ասել, որ մենք միշտ նշել ենք, որ ամենաֆունդամենտալ, առանցքային հարցերում մենք ունենք կոնսենսուս, ունենք ընդհանրություն եւ պետքա շարունակել այդ մասով աշխատել։ Բայց եթե ես այvelին ասեմ, հիմա հողի վրա տեղի ունեցող process-ները մեծ հարված են հասցնում եւ խաթարում են բանակցային գործընթացը։ Որովհետեւ, նայեք, նման իրավիճակներում շատ դժվար է գնալ նորից նույն բանկությանը եւ անգլերեն ասած հա այդ շառնակել բիզնես ես յուժուալ, այսինքն գործել այնպես, ինչպես սովորական ովերեբան տեղի չունեցել։ Այդպե՞ս չի չի կարող այդպես լինել, որտեւ անդատ հայելեր են արվում հարվածելու բանկային գործընթացին։ Եվ դա նույ, դա դա նայվ դա հյուստանիս։ Ադրբեջանի գոմիցը ճակված է այդ։, այդ, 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 այդ խաղաղություն մենք ուզում ենք մենք մենք ենք խաղաղության պայմանագիր առաջարկել դուք չեք առաջարկել այ դի մենք ենք, ենք, ենք ուզում բան այսինքն նայև այդ են, իմաստով ա որ ամօխտության մերկացված է այս ամեն ինչը ես չեմ ասում թե չպետք է գնանք բանակցության բայց ես ասում եմ որ այս գործողությունները դժվարացնում են բանակցային գործընթացը Բարմական այս կոնտեքստում Իրանի արտաքին նախարար Հոսեին Աբդุลահյանը հետաքրքիր հայտարարություն արեց նշեց որ Ալիևի հետ հանդիպման ժամանակ Ալիևից լսել է որ ինքը միտված չէ Զանգեզուրի միջանցքի բացմանը հայտնի է որ դա Ալիևի հիմնական թեզերից մեկն էր որը առաջ էր դարվում ամիսներ շարունակ ինչ է փոխվել կամ ինչի դիմաց է Ալիևը հրաժարվել այդ գաղափարից Չէ այդ է խոսքը գնում է Բեռնյուժով միջանցք գravel ու միջանցք բացելու մասին այսինքն ես այդպես եմ անցանում եւ նույնը ադրբեջանի պաշտոնական հայտարարություններն այդպեսին որ մենք սուվերեն մենք էքստրատերիտorial չենք ուզում այդ միջանցքը դավակյանունն ենք դրել միջանցք այդա մենք ենք այդ նարատիվը ձեռել Զանգեզուրի միջանցքն նման պարտավորություն չի եղել նոեմբերի 9-ով իլամալիեվը դրա վերաբերյալ խոստովանական հայտարարություն է արել ուզում եմ ասեմ խոսքը գնում է որ մենք ուզում ենք ոչ այդքը փոքր է, բայց նպատակա ուին է։ Մենք իհարկե, բայց ո՞վ է ասում, որ մենք պատրաստում ենք գրավել եւ այլն եւ այլն։ Այսինքն, սա մասին է խոսքը, որ Իրանի հետ Հարաբերությունուն, իրենք ասում են, իհարկե, Իրանի իսլամական հարաբերությունը հստակ այդ կարմիր գիծը քաշել է եւ իրենց այդ հանդիպումները մանդատար է, այս հարցը մեկը անդատար բան են արում, հավաստիացնում են, որ մենք նման ծրագիր չունենք, սակայն այդ այդ ճանապարհը պետք է, մենք ուզում ենք ճինեմ, կոմունիկացիա ենք ունում եւ այլն եւ այլն, բայց այլ պահանջներ են առաջ գալիս, հա, անդադար դա ինչ-որ լղոձվում է, որտեղի չունենը։ Այս զարգացումները ազդում են նաև հայ-թուրքական զարգացումների վրա եւ Մարկարը ավարտեն պետք է երրորդ երկրի անցնագրի ունեցող քաղաքացիները ելումուտանային, բայց Մարկարան դեռ վերակառուցման փուլում է, տեխտիկական է աշխատանքը, թե քաղաքական փոփոխություններ են եղել։ Նայեք, ես այդ մասով <th>թարմ տեղեկություն չունեմ, ես չեմ զբաղվում այդ մասով, բայց այնու որ հայ-ադրբեջանական բանակցությունների ողջամբ լուրջ հաջողություններ չեն արձանագրվում եւ հողի վրա mm. իրավիճակը լարվում է վստահաբար դանդաղելու է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը այսինքն դա շատ ակնհայտ բան է ինչը հարաբերում է անցագեծի բացմանը երկրների քաղաքացիների համար վերջին հայտարություններով դա պետք է լիներ թե ինչ ընդ էլ տեխնիկական բաներ կան ինչքան գիտեմ շինարություն է գնում անցագետը վերանորոգվում է թե ամբողջությամբ նորոգվում է այսինքն ընդրոցեսներ կան բայց երբ կսկսվի դա մենք էս բանին ես չեմ կարող հստակ ասել Պարմար Մարկյան մեր զրուցի սկզբում ասացի որ երկխոսության բացակայությունը գնալով ավելի է սրում իրավիճակը այս առումով կանխատեսելի է առաջիկայում ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի հրահրում Գիտեք Ես որևէ մեկը չի կարող բացառել։ Նման ազդակներ կան։ Այի, որևէ մեկը չի կարող ասել, դա հաստատ ճիշտ ունենա։ Բայց այնու որ մենք օրինակ այս օրերի ընթացքում ստացանք միջազգային արձագանքներ, Լաչինի միջանցքի փակման, հումանիտար բեռները ցույլ չտալու անցնելու հետ կապված, ես կարծում եմ դա բավականին ազդեցություն ունի Ադրբեջանի վարկացի մասով։ Դրա համար միգուցե նաև նրանք այս նոր կալանավորման մասով, հա, նոր թեմայով ծածում, որը կարող է այն կարելի ասանալ, որ փորձի ծածկել նախորդ թեմաները, հա? Mm. Եվ ես իմաստով նաև տեղեկատվական պատերազմ էլ կա։ ա, Պետք է կարողանանք այս пассив пассив ամսվանցակում հնարավորինս միջազգային ուշադրությունը բայել Լեռնային Ղարաբաղի շրջափակման, Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող process-ների etnik զտման վտանգի վրա։ Ոստաբար։ Եթե չէ, այո, կարող են լինել ցանկացած անցանկալի զարգացումներ։ Շնորհակալ եմ, պարոն Մահյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Իմ ծրուցակիցներ հាតុքանցնարությունով դեսպան Էդմոն Մարոկյանը